Приветствуем всех в NodeCloud. Сегодня с вами снова будет разговаривать Vox. И мы сегодня хотим с вами познакомить с одним таким замечательным ноутбуком, у которого название Lenovo 700. Коротко расскажу, что это за продукт и с чем его едят. Lenovo оснащен Core 5 процессором 6300, соответственно 6 поколения. IPS монитор, и он матовый, 15,6 дюймов Full HD. Вы не поверите, но у него видеокарта GTX 950, это просто невероятно. Оперативная память 8 гигов. Жесткий диск мы поменяли и поставили вместо него SSD Corsair на 240 гигабайтов. У ноутбука есть 3 USB порта, из которых 2 это USB 3.0 и 1 это USB 2.0 соответственно. На этом ноутбуке даже есть замок Кенсингтона. Хочу отметить, что все тесты проводились на Windows 10 Pro Anniversary Edition. Так, что касается технических характеристик, мы уже все сказали. Теперь можно, в принципе, передать микрофон нашему ноутгеймеру, который сам потестировал, который мучил наш компьютер и расскажет, каких результатов он достиг. Итак, передаю тебе микрофон, ноутгеймер. Пожалуйста, начинай. Пара, здесь вам сразу Vox Acer Mink Tangel S ноутбукин. Հիմա մանրամասնենք թե ոնց ենք իրան տանջել։ Դե կապել ենք աթոռից պլաստիկ օպցիով ատամներ։ Ստոպ, անցանք, ես չէր։ Էս նոտբուքի մասին չէր խոսքը։ Դե ոնց որ միշտ սիրում ենք տանջել, այսինքն քաղել իրանից մաքսիմալ ինչ հնարավորություններ ունի այդ մաքսիմալ արդյունքները, սկսած խաղերից, վերջացրած գրաֆիկական ծրագրերից։ Ինքը իրան շատ իդեալական ապահել թե խաղերի տեստի արդյունքում ու թե գրաֆիկական ծրագրերի։ Իրականում ինքը ունիվերսալ նոտբուկ է թե գրաֆիկական ծրագրերի համար, թե օֆիսային, ու բնականաբար ամենակարևորը, որը որ շատ հաճելի է խաղերի, որովհետև ինքը ունի GTX 950 վիդեոկարտա, որը որ համատած նրան, որ ինքը նոտբուկ է, ինքը այդ խաղերը խաղում է իդեալական, ու նույն հաճույքը դու կարող ես զգաս, այս նոտբուկը նույն հնարավորությունը տալիս է, որ դու խաղաս ու վայելես քո խաղը։ Մենք այսօր հիմնականում տեսնենք, նու ոչ միայն online shooter-ներ, բայց հիմնականում ամենաշատը փորձել ենք տեստանենք համարյա բոլոր պոպուլյար online shooter-ները, որ հասկանանք ոչ միայն վիդեոկարտայի հնարավորությունները, այլ ping-ի, այսինքն ping-ը, ոնց որ գիտեք, շատ մեծ դեր է խաղում online shooter-ների համար, իսկ լավ ping ունենալու համար պետք է ունենաս լավ processor, որը որ մենք ունենք, ինքը վերջի սերնդի i5-ը։ Online shooter-ներ խաղալու համար մենք ընտրել ենք նաեւ խաղեր, որ այս նոթբուքով մենք խաղանք համ ջրում, համ ցամաքում, համ օդում, ու մնացել մենք քարանձավում խաղանք, այն էլ տենց էլ online քարանձավ չենք ճարել, բայց շուտով ինձ թվում է այդ էլ կլինի, դա տեխնիկայա զարգանում է։ Ինքը շատ բավականին լավ արդյունք է ցույց տվել, օրինակ Warship-ը խաղացել է 30 FPS-ով, ինքը նորմալ գրաֆիկա է, որովհետև անընդհատ ընդ կադրերի փոփոխությունն առնում, անընդհատ ջուր, ցամաք, ընդ ամեն ինչ, որը որ քեզնից լավ վիդեոկարտա է քեզ պահանջում, որ դու իրականում այդ FPS-ի ցածրություն բարձրացնում դու չես գաս։ Խաղացել ենք Warplans, Warplans-ն էլ դե նոթբուքի համար 40 FPS-ը իդեալական արդյունք է։ 40-ն ինքը միջին է, ինքը բարձրանում է ընթացքում, նո կադրերի փոփոխություն առնում, ընդ էն կարակոցի է, տարբեր բաներ ես դու կատարում, ու ինքը չի կարա ստաբիլ պահի 40-ն, ու ինքը չիջնի կամ չբարձրանա։ Դե ցամաքում էլ խաղացել ենք տանգերը, տանգերի համար էլ 40 FPS, որով ինքն էլ նույն ձև էլի գրաֆիկական բարձր։ Ու աշխատել են մարդիկ, նենց են գրաֆիկան սարքել, որ դու չես կարող ասենք շատ հասարակ, շատ վատ վիդեոկարտայով սենց շաքեր գրաֆիկա տենաս էլի։ Իսկ նոթբուքի համար էս բոլոր խաղերը պրոստը ապշեցուցիչ է, որովհետև նույն ձև խաղում ես ու նույն ձև վայելում ես։ Դե քարանձավում էլ Warface են խաղում, Warface-ն էլ ինքը էլի շատ գրաֆ, շատ ծանր, շատ ռեալիստիկ սարքած գրաֆիկական online shooter-ա, որ 40 FPS նոթբուքի համար բարերն ավելորդ են, խնդրեմ, տեսեք ձեր էկրաներին, կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Խաղացել ենք Team Fortress 2, գրաֆիկան 30 FPS, տեղ-տեղ էլի բնականաբար բարձրանում է, բայց չի իջնում, որովհետև մեր նոթբուքը լավն է, մեր նոթբուքը չի թողա, որ 30-ից իջնի։ Իսկ ամենազարմանալու արդյունքը, որ մենք տեսանք, դա Need for Speed-ն է, որը որ ultra-ի տակ, կրկնում եմ, ամենամաքսիմումի տակ խաղացել է 30 FPS-ով։ Խնդրեմ, տեսեք ու վայելեք, թե ինչ ձևա խաղում մեր նոթբուքը այս կարգի գրաֆիկական խաղը։
դասի խաղերից 3D մարկել ենք տեստ արել, խնդրեմ ցուցանիշները տենում ենք ձեր էկրաներին։ Սրանից ենքոմ եթե մենք իրան տանջենք, մաքսիմում մենք պետք է արդեն պլաստովությով իրա USB պորտերը քաշենք, տենայինք ինչքան է դիմանում։ Ну, այսքան է, ինձ թվում է մնացածը արդեն պարզ է, թե ինչի մասին էր խոսքը, ինչի ենք մենք այսօր իրա մասին այսքան խոսում։ Спасибо, Ноут Геймер, спасибо. Ты мне практически не оставил никаких слов, чтобы сказать. Я только могу попрощаться с вами и сказать спасибо, что вы были с нами и смотрели наше это видео. Не забудьте поставить лайки и подписаться на все наши каналы в Фейсбуке, ВКонтакте, в Одноклассниках, ну и, естественно, в Ютубе. Все, всем пока, увидимся в будущем.